շնորհակալություն հաճելի եղոցի այս համանակարգում ենք հանձնում մրցանակ, որովհետև փորձեցուց է տալիս, որ կազմակերպել լավ ամեն բավականին բարդ է։ Եվ այսպես ողջում ենք Էրիկ։ Շնորհակալ եմ Պան Արմենյան Հոլդինգին եւ Գլոբալարցին եւս մեկ անգամ մրցանակ ստանալու համար, որը ինձ համար շատ կարեւոր է։ Կարեւոր է ցանկացած արտիստի համար մնալ գեղեցիկ համերգ։ Շատ շնորհակալ եմ, որ գնահատեցիք այդ համերգը Սիմֆոնիկ նվագախմբի հետ, որ ես ծվել եմ Երևանում։ Հուսով եմ, որ կրկին կհանդիպենք Լոս Անջելեսում մենա համերգով։ Այնպես որ շնորհակալ եմ։